Ողջույն ընկերներ, ցանկացած մարդ իր կյանքի ընթացքում գոնե մեկ իր կոտրել է։ Դա կարող է լինել նյարդայնացումից կամ պատահական։ Ասեմ, որ մեր այսօրվա տեսանյութի հերոսները կոտրում են բազմազան իրեր իրենց անհավանական հարվածով ու նույնիսկ գրանցվում Գինեսի գրքում։ Եթե ուզում եք նրանց մասին իմանալ, հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Մասաակի Իկեմիյագի Մասաակի Իկեմիյագի անունով սենսեյը ճանաչված է ոչ միայն իրեն հարազատ Ճապոնիայում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Նա մանկությունը անցկացրել է Օկինավայում, որը 1960-ական թվականներին համարվում էր հանցագործների քաղաք։ Իկեմիյագիի համար միշտ դժվար էր, քանի որ նա հասակով բոլորից ցածր էր։ Այդ ամենը հասցրեց նրան, որ երիտասարդ տղան սկսեց զբաղվել բազմաթիվ սպորտաձևերով, որոնցից մեկն էլ դարձավ կարատեն։ Ծնողները իմանալով, որ Իկեմիյագին ուզում է սպորտով զբաղվել, շատ անհանգստացան, քանի որ դա նրան տանելու էր հանցագործ աշխարհ։ Օկինավյան կարատեն մարդուն դարձնում է ավելի ճկուն եւ արագ, նաեւ շատ ուժեղ։ Տեմիսի վարան դա մի սպորտաձև է, որի ժամանակ մարդիկ կոտրում են հաստ փայտի կտորներ կամ այլ իրեր ձեռքի հարվածի շնորհիվ։ Տեմիսի վարան կարատեի համար կարևոր բան չէ, բայց սիրահարներ մինչ օրս հայտնվում են։ Այս կադրում պարզ երևում է, թե ինչպես է Մասաակի Իկեմիյագին կոտրում 5 փայտե կտորներ, որոնց ընդհանուր հաստությունը կազմում է 7.5 սանտիմետր։ Ճշգրիտ եւ ուժեղ հարված հասցնելու համար սենսեյը ընտրում է փայտի կենտրոնական հատվածը, հասկանում թե ինչ փայտ է նոր հարվածում։ Գոյություն ունի նաև մակիվարի սպորտաձևը, որի ընթացքում սենսեյը պետք է նույնպես ճշգրիտ հարված հասցնի ավելի պինդ ու դժվար հասանելի փայտին։ Կեյվին Տեյլոր։ Եթե ձեր մեքենայի կողքին տեսնեք այս տղամարդուն, ապա փորձեք հանգիստ կողքով անցնել, քանի որ նա ընդամենը 2 վայրկյանի ընթացքում կարող է կոտրել դռան ապակին։ Կեյվինին հերիք է 2 րոպե ժամանակ 20-ից ավել մեքենայի դռան ապակի կոտրելու համար։ 2013 թվականին տղամարդը նույնիսկ գրանցվել է Գինեսի գրքում։ Դա թուրքական հաղորդում էր, որում նրան նկարահանում էին մի քանի կողմից։ Կեյվինից առաջ մի քանի մարդ նույնպես փորձել են կրկնել այս հնարքը, բայց կամ կոտրում էին ձեռքը, կամ ուղղակի հանձնվում։ Ասեմ, որ Կեյվին Տեյլորի առանձնահատկությունները այսքանով չեն ավարտվում։ 2012 թվականին տղամարդը գրանցեց մեկ այլ ռեկորդ։ Նա 60 վայրկյանում կոտրել է մոտ 10 մեծ գինու շիշ, իսկ 2008 թվականին Տեյլորը կոտրել է 726 քարի կտոր 86 վայրկյանում։ Նաև ավելացնեմ, որ տղամարդը այս ամենին հասել է հենց կարատեի շնորհիվ, ու հիմա այդ հրաշալի սպորտաձևի հետ ծանոթացնում է փոքրիկ երեխաների, որոնք Տեյլորի հետ մարզվելու մեծ ցանկություն ունեն։ Մուհամմադ Ռաշիդ։ Մի պահ պատկերացրեք, թե ինչ կլինի, եթե պատահական հարվածեք սուր իրի։ Իհարկե ցավից կընկնեք գետնին ու կսկսեք բարձր բղավել։ Դա ամբողջովին նորմալ է, բայց Պաղեստինում բնակվող Մուհամմադ Ռաշիդը զարմացրել է շատ շատերին։ Նա արմունկով հարվածում է տասնյակ լցված ալյումինե տարաներին։ Այս պահին տղամարդու ռեկորդը այսպիսին է՝ 72 հատ 1 րոպեում։ Հարվածի արագությունն ու ուժը այն կարգի բարձր է, որ հանդիսատեսները օգտագործում են անձրևանոցներ պաշտպանվելու համար։ Ասեմ, որ սա Մուհամմադ Ռաշիդի վերջին ունակությունը չէ։ Նա օգտագործում է ոչ միայն արմունկը, այլ նաև սեփական գլուխը։ Օրինակ այս կադրերում տղամարդը 1 րոպեում կոտրում է 212 ընկույզ, 49 ձմերուկ եւ 39 կոկոս։ Կարճ ասած, Մուհամմադը Պաղեստինում բնակվող բնակիչների համար իրական հրաշագործ է, որին տեսնելուց բոլորը ցանկություն են ունենում մարզվել նրա հետ։
Կերիմ Դույգո, եթե փորձեք ընկերներով պաշտպանվել այս տղամարդուց, դժվար թե ձեզ մոտ ստացվի։ Ասեմ, որ վախենալու կարիք չկա, քանի որ Կերիմի համար իրեր կոտրելը սովորական հոբի է։ 2017 թվականին մարզիչ Կերիմ Դույգուն կարողացավ գրանցվել Գինեսի գրքում 1 ոտքով 65 բեյսբոլի փայտ կոտրելով, ու դա ընդամենը 1 րոպեում։ Օգնականները ուղղակի չէին հասցնում փոխել փայտը։ Այդ պատճառով աշխատում էին տասնյակ մարդիկ։ Այս ամենից պարզ է դառնում, որ Կերիմը կայծակնային արագությամբ է հասցնում հարվածները։ Նախորդ ռեկորդը գրանցել էր Նաուակի Վակուդեն, որին հաջողվեց 1 րոպեում կոտրել 64 բեյսբոլի փայտ։ Կարճ ասած, Դույգուն կարողացավ անցնել իր հակառակորդին 11 անգամ ավել կոտրելով։ Նաև ավելացնեմ, որ ռեկորդը գրանցելու ընթացքում տղամարդը ընդհանրապես չի օգտագործել ինչ-որ պաշտպանող հարմարանք և բոլոր փայտերը կոտրել է սեփական ոտքի օգնությամբ։ Նույնիսկ եթե Դույգուն ինչ-որ ցավ էր զգում, մեկ է, նրա դեմքի արտահայտությունը ընդհանրապես չէր փոխվում, ինչը իսկապես զարմացնում է։ Դավիթ Չենչիարելի, եթե դուք ցանկություն չունեք կտրել ձմերուկ ձեր ձեռքերով, ապա կարող եք զանգահարել Դավիդին։ Այս իտալացին կարողանում է կոտրել 70 ձմերուկ ընդամենը 1 րոպեում։ 2010 թվականին բռնցքամարտով զբաղվող Դավիդը գրանցվել է Գինեսի գրքում իտալական հաղորդմանը մասնակցելու ընթացքում։ Օրենքով ձմերուկը հարվածից հետո պետք է բաժանվեր երկու մասի, հակառակ դեպքում ռեկորդը չեղարկվելու է և պետք է նորից կրկնել։ Իսկ դու 1 րոպեում քանի ձմերուկ կարող ես մասերի բաժանել։ Կիսվիր մեկնաբանություններում։ Սիլվանա Շամուոն, ասեմ, որ կին Ալմատը նույնպես կարողանում է հասցնել անհավանական հարվածներ։ Կանադայում բնակվող Սիլվանա Շամուոն 1 րոպեում կարողանում է գցել տասնյակ ամերիկական ֆուտբոլի գնդակներ։ Գինեսի գրքի օրենքով կինը հարվածից հետո ոտքը պետք է դներ գետնին, իսկ կողքին կանգնած մարդկանց հասակը պետք է 165 սանտիմետրից ցածր չլինի։ Այս ամենը ճշգրիտ կատարելու շնորհիվ Սիլվանա Շամուոն կարողացավ գրանցվել Գինեսի գրքում և ստացավ մեծ ճանաչում ու բազմաթիվ երկրպագուներ։ Մարտին Ռուբեն դե Յոնգ, եթե դուք մտածում եք, որ պաշտպանված ապակին ավելի պինդ ու ապահով է, ապա սխալվում եք, քանի որ Նոր Զելանդիայում բնակվող այս տղամարդը իրական հրաշքներ է գործում։ Մարտին Ռուբեն դե Յոնգը կարողացել է ճանաչված դառնալ ամբողջ աշխարհով մեկ իր սպորտաձևերի շնորհիվ։ Ազատ ժամանակ տղամարդը սիրում է ինչ-որ բան կոտրել, ու այս անգամ նրա զոհը դարձավ պաշտպանված ապակին։ 2009 թվականին Մարտինը կարողացավ մասերի բաժանել 15 ապակի մոտ 20 վայրկյանի ընթացքում։ Գինեսի գրքի օրենքներով ապակին պետք է ամենաքիչը 4 մմ հաստություն ունենա և 2 մետր երկարություն։ Նոր Զելանդիայում բնակվող այս տղամարդը իսկապես շատերին է զարմացրել մարմնի օգնությամբ կոտրելով այդ կարգի պինդ ապակիները։ Հաջորդ փորձի ընթացքում Մարտինը որոշեց կոտրել 17 ապակի։ Փորձությունը կայանում էր Չինաստանում, բայց այս անգամ նրա մոտ չստացվեց։ Համացանցում տարածվում են լուրեր այն մասին, որ չինական ապակին էլ ավելի պինդ էր ու ապահով։ Այդ պատճառով տղամարդը չկարողացավ գրանցել ևս մեկ ռեկորդ։ Ինչպես տեսակ, մարդիկ կան, որոնց հոբին ինչ-որ բան կոտրելն է դարձել, ու առանց դրա չեն կարողանում ապրել։ Դուք էլ մեկնաբանություններում գրեք, թե ինչ հոբի ունեք։ Ինձ շատ հետաքրքիր է։ Իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։